Արդեն երրորդ օրն է փակեմնում Արցախը Հայաստանին կապող միակ ավտոճանապարհը։ Ռուսական զրահամեքենա է բերվել ավտոճանապարհ, երբ արցախցիները որոշել են գնալ Լաչին։ Նախագահ Արայիկ Հարությունյանը ստորագրել է հրամանագիր հատուկ նշանակություն ունեցող օբյեկտները փոխադրել ռազմական դրության աշխատանքային ռեժիմի։ Լաչինի միջանցքի հարցով ազգային ժողովի արտահերթ նիստ է հրավիրվել քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայացրած նախագծով Ռուսաստանին կոչի արվում ապահովել նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթների իրականացումը։ Ազգային ժողովի խորհրդի նիստում մերժվել է քննարկել ընդդիմադիր խմբակցությունների ներկայացրած նախագիծը Լաչինում ստեղծված իրավիճակի կապակցությամբ, քանի որ նախագծով ընդդիմությունն իր զորակցությունն է հայտնում ռուս խաղաղապահներին, ասել ազգային ժողովի նախագահը։ Ռուսաստանի նախագահի խոսնակը հայտարարել է, որ աշխատանքներ են տարվում Փաշինյան-Պուտին-Ալիև երակողմ հանդիպման համաձայնեցման ուղղությամբ, սակայն նրանք կարողանան շփվել ապա երկրների ղեկավարների ոչ պաշտոնական գագաթնաժողովի շրջանակներում։ Մի խումբ արցախցիներ բողոքի ակցիան իրականացրել Հայաստանում Ռուսաստանի դեսպանատան մոտ։ Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանն էլ անժամկետ նստածույց է սկսել ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակի դիմաց։ Ադրբեջանի կողմից Լաչինի ճանապարհի և գազամատակարարման արգելափակման հետևանքով Արցախում առաջացել է դիզվառելիքի պակաս։ Կառավարությունը տնտեսվարողների հետ պայմանավորվածություն է ձեռք բերել անցնելու խնայողական ռեժիմի։ Ֆրանսիայի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել, որով կոչ է անում առանց նախապայմանների վերականգնել Լեռնային Ղարաբաղ մուտքն ու մատակարարումները, հարգելով այնտեղի բնակչության իրավունքները։ Եվրամիությունից նույնպես հայտարարություն են տարածել, որով միությունը կոչ է անում Ադրբեջան իշխանություններին ապահովել միջանցքով տեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը համաձայն նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության։ ԱՄՆ-ի պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսն էլ հայտարարել է, որ Լաչինի միջանցքի փակումը լուրջ հումանիտար հետևանքներ ունի և հետ է մղում խաղաղության գործընթացը և կոչ արել Ադրբեջանի կառավարությանը վերականգնել միջանցքով ազատ տեղաշարժը։